Մինչ տեսանյութը դիտելը անպայման բաժանորդագրվեք մեր ալիքին, հայտնի և սիրված տաղանդավոր դերասան Դավիթ Հակոբյանը, ով հայտնի է մի շարք սիրված հեռուստասերիալներից, ֆիլմերից և այլ նախագծերից, հասցրել է վայելել հայ հասարակության սերն ու հարգանքը։ Նա այն եզակի արտիստներից է, ում չսիրելը գրեթե անհնար է։ Այս պահին դերասանը նաև զբաղվածություն ունի Մոխրոտի երազները ռեյտինգային հեռուստասերիալում։ Դերասանը կերտել է ավելի քան 80 դեր և մասնակցել է մի շարք միջազգային փառատոնների որպես ռեժիսոր, ինչպես նաև միջազգային ժյուրիի անդամ։ Նրա կինն է Ադելինա Վանյանը։ Մի փոքր ներկայացնենք դերասանի կնոջը։ Նա մանկավարժ է, աշխատել է Հենրիկ Մալյանի անվան թատրոնում, այնուհետև անցել է աշխատանքի 79 միջնակարգ դպրոցում որպես փոխտնօրեն։ Նա առանձնակի ջերմությամբ է հիշում նաև հանրային ռադիոյում աշխատելու տարիները, համարելով այն յուրահատուկ դպրոց։ Այսօր նա կրկին մանկավարժական աշխարհում է դասավանդելով բեմական խոսք Շառլ Անձնավուրի մշակույթի պետական քոլեջում։ Դավիթի և Ադելինայի մասին կարելի է անվերջ խոսել, նրանց ներդաշնակ և օրինակելի ընտանիքի մասին։ Գրեք մեկնաբանություններում, արդյոք սիրում եք դերասան Դավիթ Հակոբյանին, թե ոչ։ Դիտեք տեսանյութը մինչև վերջ ավելի հետաքրքիր լուսանկարներ տեսնելու համար և անպայման բաժանորդագրվեք մեր ալիքին առաջիկա հետաքրքիր նորությունների համար։ Ուղղակի չկա, պարզապես կա, ապրել կա։ Փորձում եմ։ Փորձելու կարիք չկա, պետք է ապրել, ուղղակի ապրել, այն երեխան, որ հիմա քնած է մանկասայլակի մեջ, ոչնչով մեղավոր չի, ով չի մի բանում, նրան միշտ նայելիս պարտավոր է շատարում, ու առաջ կայլի, ամուր կանն էր ոտքերի դրա, ու առաջ կայլի, այ ես, ինչ ասես տես այն կյանքում, ինչեր գործրի, ինչեր կտա, բայց նորի չարունակով եմ ապրել, որովհետև դա է ձևը, այմագնում եմ տղայիս մոտ, չգիտեմ էլ ինչ է սպասվում ինձ ընտեղ, բայց մեկ է, գնում եմ, դա է ապրել ու բանացել, միշտ առաջ։ Ես եմ բան։ Դուր։ Բլա։ Դուր։ Լոգիկա։ Ոնց էի ձեզ կամ կաղում։